Կարևորի մասին է եթերում, բարև ձեզ, տաղավարում այսօր մեր հյուրն է Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը, բարև ձեզ, պարոն Աշոտյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Երեկ մենք ունեցանք հերթական զոհը, օրեր առաջ կորցրեցինք եւս մեկ զին ծառայողի, ունենք վիրավորներ, սակայն հանրային քաղաքական շրջանակներում բոլորին այլ հարցեր են քննարկվում, ընդ որում երբեմն իշխանական խայծն են կուլ տալիս եւ իշխանության օրակարգն է թելվում, երբեմն ինստինկտյան ինչ-որ իրադարձություններ են առաջանում, որոնք ավելի այսպես լուրջ ուշադրության են արժանանում։ Օրինակ Աշոտի կծեցվեց, Ալենը թքեց, Աշոտը առևանգվեց եւ այլն եւ այլն, ու ողբերգությունը արանքում կորում է, ողբերգությունը դարձել է զուտ վիճակագրություն։ Բերեք սկսենք հետևյալ հարցով, թե ինչ պիտի անել, որպեսզի հասարակական, քաղաքական, չգիտեմ, մշակութային այս դեգրադացված միջավայրում ծնվի, ձևավորվի մի այնպիսի էլիտա, որը կճեղքի այս գաղափարական սնանկություն, ու այս իրավիճակում, երբ մենք պիտի խոսենք պետականությունը կորցնել, չկորցնել ու հնարավորը քաղելու մասին, խոսում ենք բոլորովին այլ բանի մասին։ Շնորհակալ եմ հրավերի համար, երևի ամենաարմատական հարցն եք տալիս, ինչու, որովհետև ձեր նկարագրված իրավիճակը, իսկ գնահատականները մեծամասամբ կիսում եմ, միայն գալիս է ապացուցելու իմ կողմից երկար ժամանակ առաջ քաշվող այն թեզը, որ այս ճգնաժամը, որում մենք ապրում ենք, քաղաքական չի, սա արժի համակարգային ճգնաժամ է, սա հասարակության ճգնաժամ է, սա ժողովրդի ճգնաժամ է, սա սևի սպիտակի, բարու, չարի, լավի, վատի գնահատման ճգնաժամ է, այսինքն մեր խնդիրները շատ ավելի խորքային են, քան զուտ այս մի իշխանությանը հեռացնենք, տենանք ով ա գալիս իշխանության։ Ես ցավակցում եմ բոլոր զովասների ծնողներին, որտեղ վաղուց ձեզ մոտ չեմ եղել, դուք մի ողբերգական դեպքի շացրեցիք, բայց մինչ այդ նույնպես զոհեր ունեցանք, ապակինում մեր վիրավոր զինվորականներին։ Այս կորուստները շարունակվելու են այնքան ժամանակ, քանի ազգս իր մեջ, ինչպես ճիշտ ասացիք, չի գտել ուժ պայքարելու, հա։ Անգամ ամենաուժեղ մարդիկ երբեմն հոգեբանորեն հայտնվում են դեպրեսիայի մեջ, կրիզիսի մեջ, դժվար է միշտ ուժեղ լինել, հա, տոկուն, դիմացկուն, շրջապատին վստահություններ շնչող, երբեմն դուխաթափ, թևաթափ լինելու գայթակությունը անգամ ուժեղ մարդկանց մոտ է լինում, որ մնաց չլիներ մեր հասարակության մոտ, այդքան ստրեսներից, լարվածություններից հետո անգամ ժամանակին ուժեղ հասարակությունը կարող է այսօր հայտնվել այդ այն կներեք բառիս համար տրյապկա կարգավիճակում, երբ որ մեկին ուզում են ուշքի բերեն ընկերները, տենց այդ գործերը վատ են, բայց դու տրյապկա չես, չէ՞, մի հատ քեզ հավաքի հլը, մի հատ դզվի հլը, մի հատ թրաշվի, մի հատ մտի լողացի, մի հատ այս աղպը կողքդ հավաքի, մի հատ շորերը թարմացրա, մի հատ հլ արի երկու բառ խոսենք, մի փախի մեկ, այս հոգեբանական տրուկները, որ անհատի հետ կապված աշխատում են, փոխաբերական իմաստով պետք է անել նաև մեր հասարակության հանդեպ, բայց ընկերոջը պիտի գտնեն, մենք ենք, մեր ընկերը մենք ենք, հա, որովհետև չեմ ուզում հիմա ասել ինչ-որ գեոպոլիտիկ դաշտ, ոչ մեկ մեզ չի գալու, մեր դուրը ծեցի, տենա բաները, սարդերը սարդոստային են կապել, օրերով չհավաքած անկողին կամ մի 15 օրվա չլվացած կոֆեի բաժակ, հա, ոչ մեկ չի գալու մեզ բանանից, ստիպի տանի ասելու, մի դավե դուշ ընդունի վաննայում, ոչ մեկ, մենք չունենք այդ բանը, այն մարդիկ, այն աղբերը, որ կարար դաներ ինքնա խառը, հա, մեր ռազմավարական դաշնակիցը, այնպես մնացած աղբերները շատ հեռու են, գլենդելում են, եսին մարսելում են, եսին որտեղ են, եթե այդպիսի տենց փոխաբերությամբ խոսենք, բայց ես ուզում եմ վերադառնամ ձեր հարցի այն, որ ասում եք տենց ստից բաներ են քննարկում, ես վստահ եմ, որ այդ ստից բաները նույնպես արժե համակարգային ճգնաժամի արդյունք են, տեսեք, տես մենք չենք քննարկում, չէ՞, Քիմ Քարդաշյանը տոտոզը մեծացրեց նորից, թե չէ, քանի վեստի, հա, քանի վեստի նոր սիրացի բյուստն ավելի մեծ, թե Քիմի, մենք սենց բաներ չենք քննարկում, այսինքն ձեր ասած երկրորդական քննարկումներն անգամ երկրորդական չեն, նրանք ծնվել են այդ Ալենի թքելու լկտիությունն ու անպատիժ մնալը, Աշոտիկի հետ կապած միջադեպը,
el ինչ կար այստեղ արա սուպեր սակոյի հարցազրու մուղամը այս սախ նույն արմատն ունի այս ամբողջը ունի նույն արմատը այդ նույն արմատը այդ արժեհամակարգի շողուլից ընկնելու մեջ է որովհետև արժեհամակարգը եթե ճիշտ լիներ ալենը սպիկեր չէր լինի եթե անգամ սպիկեր լիներ այդտենց բան իրան թույլ չէր տա եթե անգամ սպիկեր լիներ իրան այդտենց բան թույլ տար հետո պետք է պատժվես Նույնը կգնանք այս հիմա բոլոր դրվագներով, եթե արժամակարգը ճիշտ լիներ, ծնողները որդեգորույս ծնողները խելակորույս արդարություն չէին փնտրի։ Հետևաբար վարչապետի Պողոսի Պետրոսի տղուն փողոցում տենալուց չէին ադրենալինավորվի։ Հետևաբար այս ամբողջ միջադեպի բանը պատմությունը չէր լինի։ Հետևաբար հասարակության մեջ ոստիկաններով ԿԿ-ով ու բոլոր տեսակի քխ այլ հապավումներով իրավապահ համակարգը զոհվածի մորը այտենց ապորինի ակնհայտորեն շինծու, հա, հա միջադեպ եղել է, բայց ոնց կարելի է փոքրամարմին կինը առնուկ տեսնում ենք չվիդեոն, այսինքն ֆեյքերը եւ ոչ ֆեյքերը, որոնք լցվել են զոհվածների ծնողներին վարկաբեկելու, այս ամբողջը չի լինի։ Ես երեկ Աշոտին այտենց ինչ-որ բաց նամակին մի բան գրեցի, գիտքի Ինձ թվում է այդ տղայի հետ ոչ մեկ նորմալ չի խոսել վաղուց։ Ես չեմ ուզում ուրիշի ընտանիքի մեջ մտնել, բայց այս խնդիրը ընտանեկան չի այլևս։ Ընտանեկան չի։ Իր հետ ինձ թվում է ոչ մեկ նորմալ չի խոսել վաղուց իր ծնողներից, իր ընկերներից։ Եվ ես փորձեցի իր հետ նորմալ խոսել, բացատրել եւ այլն։ Վերջի վերջո այն ինչ որ իր հերը արել է այդ 5000 երեխի հետ, Անկամ եթե իրան առևանգեին չակերտավոր, այդ ոչ մի բան է։ Ի համեմատները ինչ որ իր ծնող արել է իրանց երեխեքի հետ։ Ես չեմ ասում վենդետա, ես չեմ ասում վրեժ է հարցով չէ։ Մտքում երեխաները չէ որ իհարկե ծնողների արարքն է։ Վստահաբար բանավան նորից կրկնեմ, չակերտավոր առևանգման պատմությունը շատ զավեշտ է։ Բայց նույն սուպեր սակոյին վերադառնանք, այլ սա էլ վերլուծենք, որտեղ ինքը համակարգի խնդրեմա։ Չեմ մտնում իր ասացի խայտառակ բովանդակության մեջ, դա չի քննարկվում, հա։ Բայց տեսեք, մեր հասարակությունը տենց սուպեր սակոյին սարքելա բան։ Մի մասը մտավորականներ, բանը տենց կոմիտասագետներ, հայեցի դաստիարակվածներ, եսիմ ինչը։ Համեկում ավելի մեծ աղբ կա, քան այդ ինտերվյու հեռարձակված փաստը։ Դա իրանց քաղաքական նորյութենական լրատվական ծառայությունն է։ Պետրոս Ղազարյանը ավելի վատ սուպեր սակոյ է իր կոնտենտով, քան սուպեր սակոն։ Սուպեր սակոն դա ասեց, որ ապազգային բան մեր համար հնչեր, չէ՞, ասես ոնց որ ապակին ճանգռեր ինչ որ մեկը, չէ՞, ասես նարվայնացրեց։ Բայց այդպես բան Նիկոլն էլ ասել, նմանատիպ բաներ, որոնք ասես որ նարվերդ խախտվում այմը իրար մեր պատմության հետ կապված, մեր աշխարհագրության հետ կապված, մեր մշակույթի հետ կապված։ Մտավորականներ ջան, այտենց բորբոքվածներ ջան, այտենց աղբ սխալ տգետ ապազգային ամեն օր հմեկի եթերում տաղավարում հնչում է։ Այտենց աղբ սխալ տգետ ապազգային դավաճանական հնչում ազգային ժողովի ամբիոնից եւ կարողացա այդ սուպեր սակոն ձեր համար մալչիկ լաբիցյան էր, հա, այտենց փորձում եք կայանալ այդ խզբզած նոտաների, ես ինչ էր այդտեղ ասում, ես երաշտական կրթություն չունեմ, բայց ակնհայտ աբսուրդ էր ասում։ Ասում, սուպեր սակոն կրայնին չի ես չեպեների շարքում, իսկ համեկի բացատրությունը, հենց մազ ունենայի, հենց կաճեին, կանգնեին ու կթափեին, ասում, մենք խտրականություն չենք դնում հյուրերի առջև, ինձ 5 տարիա չեն հրավիրում հանրային հարուստ անկերություն, որ չստացվի, որ իմ դառն եմ լացում, Շարմազանով Էդուարդին չեն հրավիրում, լիքը մարդու չեն հրավիրում հանրային հարուստ անկերության տաղավարային լրատվական, իսկ լրատվականներն էլ եթե անկած լուսաբանում են, ոսկի ինչ ասեմ, դեյ ազը, զերկլը ազը, ռեպորտեր ազը եւ հմեկը նույն ձևի են մեկնաբանում իմ ելույթները։ Այսինքն մենք համակարգային խորը ճգնաժամի մեջ ենք, որի արտահայտումները տարբեր են, հանրության ապատիկ էս, դեպրեսիվ էս, անթրաշ, անլվա հոտած վիճակից, որ պետք է սթափվել, իր դրսևորումներով այդ տարաբնույթ չեպեներով, որոնք էլի է ճգնաժամի մեջ, այս ճգնաժամի հետևանք է։ Էլի պիտի խոսեմ ընդդիմության ուղված քննադատությունների մասին։ Ասում են երրորդ նախագահը Հայաստանի ասում էր Արցախը երբեք չի լինի Ադրբեջանի կազմում։
Ուրը հիմա երրորդ նախագահը, երկրորդ նախագահներ էլի բաներ խոսում Արցախի մասին, ուրը հիմա այս բախտորոշ իրավիճակում երկրորդ նախագահը, այսինքն հավաքական իմաստով ինչ է անում ընդդիմությունը այսօր, որ մենք չլինենք այն վիճակում, այսինքն մենք խոսեցինք, չէ, քաղաքական միտք գեներացնելու, օրակարգ գեներացնելու եւ այլն մասին։ Ինչ հասկանանք, ինչու չի գեներացվում այդ օրակարգը։ Տեսեք, ես երկրորդ նախագահի հետ կոնտակտ չունեմ, չեմ կարող իր փոխարեն, իր թիմի փոխարեն պատասխանել, երրորդի անունից կարող եմ ասել։ Նախագահը, որ դա ասում էր նախագահը այդ ժամանակ, որպես բանակցային ուղերձ, որ կարմիր գիծա, ասում էր իշխանազավթումից հետո, որովհետև մենք ամենասկզբից տեսնում ենք, որ Նիկոլը տանում է սկզբից, կարծում ենք սխալ, հետո հասկացանք մի տումնավոր քաղաքականություն, որը վերջացավ պատերազմով ու խայտառակ արդյունքներով ու հիմա էլ նորից պերմանենտ պատերազմի մեջ ենք։ Հիմա այդ ամենը ասում եմ, որպես քաղաքական նպատակ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, բայց գները Սերժ Սարգսյանի նկատմամբ ողջ հարգանքով հանդերձ ինքը ցարի բոգը չի, որ ասի տենց ու տենց լինի, էլի, հա, դա նպատակ է քաղաքական գործի, պետական այրի 30 տարի իր կյանքը Արցախի ու Հայաստանի նվիրած մարդու համար, դա նպատակ է, դա ինչի նպատակ է, ոչ միայն ներքաղաքական սպառման ուղերձի, այլ նաև արտաքին քաղաքական, որտեղ Հայաստանում տրենդային են փորձում դարձնել Հայաստան առանց Արցախի կամ հայ ժողովուրդ ավելի ճիշտ առանց Արցախի բանաձևը եւ ինչ-որ տարբեր քաղաքական ճգլաս թիմեր որոշել են լծվել այդ արտաքին քաղաքական շահերի սպասարկմանը, այն որ դա այսպես ասած ադրբեջանա-թուրքական պլանա միշտ է եղել, այս երբ վանից են ադրբեջանցիները փորձել, այն ժամանակ ադրբեջանցի չէին, իրանցով անել Արցախը, Զանգեզուրը, Նախիջևանը, դա հին պանթուրքիստական պլան է։ Այն որ այս իրավիճակում այդ պլանին սպասարկելու համար կա աշխարհաքաղաքական նպաստավոր միջավայր, բայց գիտես, եղանակը կարա շատ վատը լինի հիմա ձեր օֆիսի դրսում, շատ վատ, անձրև, ես իմ կարկուտ, ես իմ, բայց դուք եք, չէ՞, մեղավոր լինելու, եթե պատուաները կցած չլինեն ու ես ամբողջը լցվի տուն, ձեր օֆիս։ Նույնն է այս երկրի վիճակն է, ի դրսում կարա լինի ամեն ինչ արհբան, ամեն ինչ ձեր հեղեղ, բայց եթե դու քո տան պատուհանը չես գցել, քո տան տանիքը ծակա ու քո պարետը տան ալկոգոլիկ դեգեներատա, դու չես կարող ասել եղանակը վատնա, դրա համար եմ ես ասենց թրջված ու մրսած, չէ, վերկաց պատուհանդ գցի, պարետիդ փոխի, դուրը դիր, տանիքդ սարքի, հասանք փոխելու։ Դուք մի հատ կարևոր բառ օգտագործեցիք, որը իմ համար այլևս բան չունի, այնց քաղաքական նշանակություն չունի, ընդդիմություն, որ ասում եք, ինչու չունի։ Որովհետև ես իշխանություն Հայաստանում չեմ տեսնում, ես չեմ ճանաչում Նիկոլ Փաշինյանի ֆիզիկական 90 կիլոգրամ քաշի, տարածքային անձեռնմխելիությունը, իր անձիշխանությունը եւ իր բանը, իր ամբողջականությունը տարածքային, այսպես ասած, եւ անձեռնմխելիությունը։ Չկա Հայաստանում իշխանություն, կա իշխանությունը զավթած քաղաքական շարկումների մեջ հմտացած դրսի շահ սպասարկող ոհմակ։ Նան անտրվել է, ոհմակը կամ այդ վատ փաստարկա, այդ դրսում էլ են ինձ ասում իմ եվրոպացի գործընկերները, ռուսաստանցի գործընկերները, իրանք դա ուրիշ բանի համար են ասում, ատիպը, թե մենք գործ ունենք նրա հետ, ում հայ ժողովուրդը դեռ հանդուրժում է, մեզանից ինչ ես ուզում, դա ուդար նիժը պոյսը փաստարկը, խի, դնում եմ մի կոմենտրությունները, ամենասկզբից բավարար հայ ժողովրդին դա պետք չէր կարելի ընտրություն անել, բայց հետ պատերազմյան դեպրեսիայի մեջ ոնց որ չէր կարելի 18 դեկտեմբերին էйֆորիայի մեջ անել ընտրություն, ոնց տենց էլ չէր կարելի 21-ի դեպրեսիայի մեջ, մենք նորմալ ընտրություն չենք ունեցել, որ մենք սթափ որպես ժողովուրդ ոչ հարբած, ոչ պայթած գնանք ընտրության, կամ հարբած ենք եղել այդ էйֆորիայի ամբողջի մեջ, եմ ասում, հա, տենց գնացել ենք ընտրության, ոնց որ խմած ժամանակ գեշկնի կընտրես, հետո մի հատ էլ մանթո ժամանակ գնաց գեշկնի կընտրես, որովհետև այնքան մանթո ես, որ այնքան կողըդ մեկը լինի։ Տեսականորեն ընդունենք վաղը ընտրություններ են լինելու։ Եկամ շատ կարևոր հարց է, ես չեմ, ես ուզ հակառակ ուզում եմ ենք հասնենք, sense փորենք, այն ստոմատոլոգի նման հասնենք այդ նարվին փտած։ Հաջորդ հարցը հետևյալն է։ Այդ
Չեմ ուզում դաժե մտնեմ թեմայի մեջ, որ ինքը ընտրվել է մի օրակարգ հովանում, ա ուրիշ մի օրակարգ։ Այդ առաջին ինձ ես եմ բերել մեյդան, հիմա բոլորը դա ասում են ճիշտ են անում։ Կառավարության ծրագիրն է։ Այդ դաժե այդ չեմ խոսում, որ եվրոպական նորմալ, եվրոպական քաղաքակիրթ, քաղաքական համակարգ ունեցող երկրում դա արդեն կառավարության, այսպես ասած, հրաժարականի թեմա է։ Բայց մենք չեմ պահանջում քաղաքական հրաժարական, որ գնանք նոր ընտրությունների, հա։ Մենք այն վիճակի մեջ չենք, որ մենք հիմա էլ այդ վիճակի մեջ չենք։ Տեսեք, ձեր առաջի հարցին ինչի մասին է։ Դուք թվարկեցիք սիմպտոմներ, որ հիվանդ, որ մարդը հիվանդ է, մեր հասարակությունը հիվանդ է։ Դուք ասում եք, նա փրշտում է, տակամիզում է, ցանկավարեն շնչառությունը ռեգուլյար չի, սրտի բաբախելեցում չի եւ այլն։ Այս մարդուն մենք ուր ենք տանում նախընտրական մարաթոնի։ Ուր ենք տանում, այսինքն մենք ընտրությունները էլ պատրաստ չենք որպես ժողովուրդ, մենք կամ ստեղ ենք, կամ ստեղ ենք, մենք հելու չենք եկել են նորմալ վիճակի, որով կարող են գնալ ընտրությունների։ Երբ որ ասում եմ, այդ փաստարկը բարոյական չի, նաև այն իմաստով եմ ասում, որ դրսի ուժերի համար շատ լավ ա եղել, որ Նիկոլովերը ընտրվել ա, տարբեր շահերի պատճառով, բայց աշխարհակաղակական շահերի մեջ Նիկոլ Փաշինյանը տարբեր պատճառներով, պարադոքսալ առաջին հայացքից ձևով ձեռք է տալիս բոլորին, եւ սա իրական, բացի մեզանից, բացի հայ ժողովրդից, հա, ինքը բոլորին ձեռք է տալիս։ Այդ ընտրությունների թեման խի նաեւ բարոյական չի, որովհետեւ ինքը ընտրությունների որակը նորից չեմ ուզում քննարկեմ, բայց ընտրության փաստը ինքնին մեր շահից չէր բխում։ Նորմալ երկրներում ՉԵՊ-ի վրա բռնցված վարչապետը չի դնում նորից իր թեկնածությունը։ Կոպիտ ասած, Բարիս Ջոնսոնի վրա ՉԵՊ-ը եղավ, հրաժարական տվեց, ինքը չգնաց նոր ընտրությունների։ Միջև Բարիս Ջոնսոնը, չէ, Բարիս Ջոնսոնից հետո եղավ, չէ՞, Լիս Տրեյսին եկավ, ՉԵՊ-ը եղավ, ինքը էլ չգնաց ընտրությունների։ Երբ որ Նիկոլը քյորմստում ա մեզ, խափում ա, ֆրցնում ա, կամ դրսում ասում ա, ես տենց հրաժարական տվեցի, գնացի, հրաժարականի պատճառը այնպիսին ա, որ նորից ընտրությունը ինքը չի կարա գնա, ինքը էլի օրինակ բերեմ ձեզ, էլի որ Ավստրիայի նախկին կանցլեր կա, Կուրց, մեգա աստղեր եվրոպական, սաղ ասում են, էսի հաջորդ Մերկելն ա, սենց ուժեղ, դինամիկ, խարիզմատիկ, լավ տղա էր, ինչ որ ՉԵՊ-ի վրա բռնեցրեցի, հրաժարական տվեց ու չառաջադրվեց, թեպետ ամենապոպուլարն էր այդ անգամ այդ սկանդալից հետո, ինքը Ավստրիայի ամենապոպուլար քաղաքական գործիչն էր, բայց բան կա, չէ՞, չգրված կանոններ կա, չդու ՉԵՊ-ը ես արա, առնվազն միս ռոկ ռադեղի, եւ այս փաստարկը ընդդիմություն չկա, որովհետեւ չկա իշխանություն, որովհետեւ մենք չունենք պետական կառավարում եւ քաղաքական պայքար։ Վերադառնում եմ առաջին թեզին, մենք արժե համակարգային խորը եւ համապարփակ ճգնաժամի մեջ ենք, որից դուս ենք դուս գալու պարտավորությունը մերն է։ Մենք ասում ենք հասարակությունը հիվանդ է, արժե համակարգը դեգրադացված է, հա, ժողովուրդը հիվանդ է, բայց այդ հիվանդությունը նոր չէ, որ ձեռք է բերվել։ 10 տարի դուք եկել իշխանության, 10 տարի Քոչարյանն է եղել իշխանության, մենք նույն ժողովրդի հետ գործ ունենք, ով 5000 դրամ վերցնում էր, գնում էր ՀԿ-ին էր ձայն տալիս, ԲՀԿ-ին էր ձայն տալիս, այսինքն ինչ ջանքեր գործադրվեց, որ այդ արժեհամակարգը, այդ դեգրադացիան չլինի։ Լսեք, ես հիմա չեմ ուզում խոր, մենք կարող ենք էլի ամբողջ, չեմ ուզում ոչ թե համար, որ ասելիք չունեմ, լիքը ասելիք ունեմ, եւ լավ եւ վատ, եւ ինքնակնդատություն եւ լիքը մանիպուլյացիաների ու ֆալսիֆիկացիաների պատասխանորով զբաղված եմ։ Արեք չքաք, ոչ թե քաղաքական պրիզմայով նայեմ ձեր հարցին, այլ հենց արժեհամակարգային, որով տվել եք։ Այն ժամանակ բոլոր թերություններով անդարձ, հա, հասարակությունը ուներ տաբուներ, չգրված տաբուներ, որոնք շատ ուժեղ աշխատում էին։ Այդ տաբուները վերաբերում էին ինքնորոշման իրավունքից Արցախի սկսած, հա, հող հանձնելուց սկսած, փորձեցի ասել, որ դա միֆ չէ, ստոպ, հեսա կվերադառնանք, ցեղասպանության միջազգային ճանաչումից սկսած, միջև կնոջ կողմից չհայոյելու տաբուն, միջև կնոջ ներկայությամբ չհայոյելու տաբուն, հա, միջև այս տարիքային, սեռագենդերային, բոլոր տեսակի չգրված
կանոնների պահպանում, լավն էին, վատն էին, չեմ քննարկում, իմ համար լավն էին, որտեվ կային բաներ, որ առաջ չէր կարելի, դա պրոստ ամոթ էր, հիմա ինձ ասեք ինչը չի կարելի։ Հող հանձնել նողին, հողին հանձնող խոստացողները, հաշտ են Արցախը կորցնելու մտքին։ Հիմա եկանք հետևյալին, իսկ կարող է այդ թեզերի մի զգալի մասը, նույն հող հանձնելու վրա օրինակ բերենք, պարզապես մանիպուլացվում էին, որովհետև պետք էր Սերսաքսյանի իշխանությունը, եթե ոչ փոխել այդ պահին, բայց լավ թուլացնել։ Օրինակ, ապրիլյան պատերազմի շարարկումները սկսվեցին ապրիլյան պատերազմից գետը մի ամիս հետո, ում շուրթերով, մի հատ հայրենիքը և իր արմատները կորցրած մարդու շուրթերով, որ միամ քառակուսի սանտիմետրերով էր, չէ, մետրերով էր հայտարարում, թե ինչ կան հողենք իբր կորցրել, իբր այդքան։ Այդ շարքումները երբ սկսեցին, մի ամիս հետո, ակնհայտ էր, չէ, որ կար քաղաքական զակազ արդեն։ Այսինքն այդ արժեհամակարգի մեջ, որ հայերը իրոք, ես վստահ եմ, որ մենք առողջ ենք, մեր մեջ մնացել է առողջ բան, մեր մեջ մնացել են ցողունային բջիջներ, որոնք եթե այս մեռուկացած հյուսվածքները հանենք, կարան ապրեն։ Մենք ունենք հլը պոտենցիալ, որ եթե մենք ինքներս մենք մի հատ զարթնի արա, մի հատ հլը ուշքի արա վիճակում, կարանք հելնենք ոտքի։ Ես չեմ ուզում խոսենք այդպես դեկադենսային, ֆատալիստական, բայց մի բան պետք է խոսենք հաստատ։ Եթե բան չփոխենք, ամեն ինչ վատա ու ավելի վատա դառնալու, ավելի վատա լինելու։ Նիկոլը այդ ճգնաժամի կարևորագույն պատճառն է, հետևանքն է, սիմվոլն է, արտահայտումն է, ինքը վարչապետ է դեռևս, որովհետև մենք կորցրել ենք մեր կանոնը, մենք կորցրել ենք մեր կշերքը, մենք կորցրել ենք մեր խիղճը, լավ ու բարին կշտորելու, ճիշտ ու սխալը չափելու, ինքը դրա համար է վարչապետ, ինքը դրա համար է դեռևս շարունակում կյանքի կոչել իր սրիկա, բարո, դավաճանական ծրագիրը, այսինքն հելնել, արտահայտել այդ հիմարությունները, Ռեյկյավիկը, հիմարություն չէ, դա ակնհայտ, այն ինչ մասին խոսել ենք, ես չեմ զարմանում, ես որ Բրյուսելից թուղթ ինձ արտահոսեցին, ես տպեցի, շատ բան ես, դա չի կարա, նույնն է, այդ սկզբունքները, որոնց մասին ես ամիսներ առաջ զգուշ, չեմ սիրում, արա, բայց ես ասում եմ, չեմ սիրում այդ թեզը, մոռանանք դա, բայց նորություն չի, դա նորություն չի, ինքը դա արել է, անում է ու հլա անելու է, այդտեղ ես համաձայն եմ, որ իրա ձեռքը բռնելու ժամանակն է, ոնց չգիտեմ, տեխնոլոգիան չունեմ, ես պահանջն ունեմ։ Տեսեք, մեկ տարի առաջ էր, եթե չեմ սխալվում, էր հերթական զրույցի, երբ դեռ ընդդիմության մեջ նոր-նոր էր, նոր-նոր էին փոխադարձ, այսպես խայթոցները, իրից իլերը նկատվում, երբ ես հարցրեցի, թե ինչու է նույն առվով ջրերը չեն հոսում ընդդիմության, դուք ասացիք, որ չկա նման բան, որ դրա վախտը չէ, որ ունենք գերխնդիր քշել Նիկոլին, այդ մեկ տարի առաջ։ Հիմա այդ բանը խորացել է ընդդիմության մեջ, հիմա արդյոք վաղտն է քննարկել, թե ով է Նիկոլին գցել ՀԿ-ի գրպանը կամ հակառակը, չգիտեմ ով ում գրպանը գցեց Նիկոլին և այլն, ինչ դիսկուրս, որ հանրապետականները ընդ որում դրեցին օրակարգ, Շարմազանովի գրառման մասին եմ խոսում։ Շնորհակալն եմ, որ հետևում եք իմ ընկերների և իմ հարցազրույցներին եք հիշում, բայց եկեք մի քայլ էլ ձեզ հետ տանեմ, մեզ գլոբալ առումով այդ դիսկուրսը պետք չի, մենք դա գիտենք, Նիկոլը ոնց է եկել իշխանության, մենք դա տեսել ենք, մենք տեսել ենք, մենք դրա մեջն ենք եղել, ես իմ ընտանիքը, իմ ընկերների ընտան, այդ մղձավանջը, ում լիքը մարդու ձեռը տալի մոռանալ, որ ինքը դա մասնակից է եղել, լիքը մարդու ձեռը տալի շարունակել մերժել Սերժին, քան պայքարել Նիկոլի դեմ, որովհետև իրանց նպատակը քաղաքական ուրիշ է, վստահաբար մի մասը պատվեր ունի դա անելու եւ այլն։ Դա մեր դիսկուրսը չի, Շարմազանը ոմ ինքը իրանից չի գրել այն իմաստով, որ գալիս էր ինչ-որ տարելից, որովհետեւ ես ասել եմ, Թավշյա իշխանազավթման յուբիլեյները տարեդարձ չեն, դրանք լավ բան չեն, դրանք տարելիցներ են, դրանք ոչ թե ոսկեգույնով կարմիրի վրա, դրանք սևի վրա գրված սքոլ ժապավեններն են, Աշոցյան 42-ը սրիկա քաղաքականություն էր, անբարոյականություն էր, Գագիկ 21-ը ողբերգություն է, այն որ 18 թվականին գրում էին Շարմազանով, այսքան Աշոցյան, այսքան,
Խրենց լինի, ես չեմ նեղվել այն իմաստով, որ ես դրանց հետո ապրել եմ, բայց երբ որ գրում են Արթուր 19, Ռուբիկ 20, այս 5 տարիների ընթացքում, հատկապես վերջի տարիներին, այդ դա ողբերգություն է, որտեղ այդ տղեկը չեն ապրում այդ լենթերից հետո. Եվ այն ժամանակ, երբ որ դուք ինձ հարցնում եք, շատ պարզ հիշացնենք, դա երբ էր, դա դիմադրության շարժման վախն էր, այսինքն մենք կռվի մեջ էինք, ու դրուք ինչ-որ շրջանակներ բզբզում էին։ Հիմա ինչ անել, որպեսզի ջրերը նույն առվով խոսեն, վերջին հաշվով դա է կարևորը։ Տարբերությունը բացատրենք, հա։ Կռվի մեջ էինք, ինչ-որ ոմանք ասում էին, «Էսի խի սենս կանգնավ, էսի խի սենս կանգնավ, այնի խի է ամբիոնին»։ Ամենաշատ հավակնություն ունեցող ամբիոնի վրա լինելու քաղաքական գործիչներից մեկը ես կարող եմ լինել, կամ Շարմազանը ունի, որտեղ մենք 5 տարի անդիմություն ենք, կամ Զաքարյան Արտակը, բայց մենք չունենք, չէ՞, այլ չեմ ասում քանակական առումը, որակական է նրանց վերջի մարդիկ։ Այն ժամանակ վախտը չէ, որտեղ կռվի մեջ էինք։ Հիմա պետք է խոստովանել, որ պարզ է դա, այդ կռիվը չստացվեց իր վերջ արդյունքով, այդ կռիվը հետաձգեց հիվանդի մահը, այսպես ասեմ, հա՞, նա չկանխեց հիվանդի մահը, նա այդ կռիվը դիմադրության շարժման, նա չփոխեց գլխավոր բժիշկին կամ բուժող անձնակազմին եւ այլն, չէ, հիվանդատերերի այդ կռիվը հետաձգեց հիվանդի մահը, որը մեկը էլի ապարատի տակ է, պու ամեն անգամ ավելի վատ ու ավելի ցածր լեցոնությամբ այդ կարդիոգրաման գալիս։ Հիմա ժամանակն է ուրիշ բանի, չէ, կռվի ժամանակը չի, ռազմորկեքի ժամանակը չի։ Ես վստահ եմ, որ երկրորդ ու երրորդ նախագաների քաղաքական թիմերի արանքում, ու դնում եմ մի կոմեն, դեղնակտուց ջայլները տարբեր թիմերից, որ ուզում են կայանան, ես իմ ինչ-որ արջից առա, այդ սաղ դնում եմ մի կոմ, կա անտեսանելին ձեռքեր, որոնք փորձում են խառնշտել վիճակը, հետո տենց ինք իրանք սպիտակ կոստյումով գան, են անեկդոտ կա, չէ՞, ասում են ցիրկում են կրկեսում, ասում են գժական համար եմ առաջարկում, գժական համար, գալիս ասում են ի՞նչ համար, ասում են սենց կովիդ հրիք ենք սենց վերևից գցում սաղի վրա, դամփ, ասում են երկրորդ անգամ ենք գցում, դամփ, ասում են երրորդ անգամ ենք գցում, դամփ, ասում են հետո, ասում են հետո ես վերջում սպիտակ կոստով իջնում եմ, այդտենց մարդիկ կան ընդդիմադիր դաշտում, երևացող, չերևացող, որոնց թվում է, որ հիմա սաղին այդ թերքոտը են իրար մեջ կրվսնեն, օլիգարխներ կան մեջը, Նիկոլա Կանգստացի, Խաչատուր Սուքիասյանն է ինտենսիվ զբաղված տարբեր լրատվամիջոցներով, իբր թե ընդդիմադիր խառնշտելու վիճակը, բայց կան մարդիկ, որոնք ասեն սպիտակ կոստով ուզում են գան։ Քոչարյանականները, ներողություն, մի բան հավելեմ, կարծես չեն կարող ներել ՀՀԿ-ին, Սերժ Սարգսյանի թիմին, Սերժ Սարգսյանին, նրա համար, որ պաշտոնավարման 10 տարիների ընթացքում Սերժ Սարգսյանը ըստ էության յուրաքանչյուր այսպես ձեռքբերում իր դաշտը վերցրեց ու ցախողումների սլակը ուղեց Քոչարյանի ուղությամբ, ընդհուպ մինչև մարտի 1-ը։ Ես քոչարյանականներ, այսպես ասած, հա, ինձ համար հետաքրքիր քաղաքական քոչարյանական կերպարներից նման բան չեմ լսել, ստակի ԶԼՄ-ա, Facebook-ա, fake-ա, խառա ու ինչ գրում է, այդ կներեք իմ մակարդակը չի, լուրջ մարդիկ եթե խոսան այդ թիմից, որոնց մեջ ես նաև ընկերներ ունեմ, այդ ժամանակ կարող եմ ավելի մարամասն ասել, բայց ուղղակի որ չմնա ձեր արգումենտը օդի մեջ, այդ տարիները եղել են ներքաղաքական պայքարի տարիներ, նաև հիշենք, որ երկրորդ նախագահ պարբերաբար ակտիվ իր տեսակետներն էր հայտնում, անհամաձայնությունները որպես կանոն Սերժ Սարգսյանի կողմից վարվող քաղաքականության հետ, դա նորմալ էր որպես քաղաքական պայքար, երբ որ մենք ի պատասխան գնահատականներ ենք հնչեցնում, կներեք, դա էլ էր նորմալ, ինքն իսկ մարտի 1-ի հետ կապած հասկանանք մի կարևոր բան, հա, եւ մարտի 1-ում եւ միջև այդ եղած բոլոր հարցերում Սերժ Սարգսյանն ու Քոչյանը միասին են եղել, մարտի 1-ը ով էր կներեք բարիս համար մաքրում 3-4 տարի, մարտի 1-ի հետևանքները ով էր մաքրում, ի պաշտոն է արդեն Սերժ Սարգսյանը եւ իր իշխանությունները, իսկ մարտի 1-ի հետևանքները չմոռանանք, հա, դա եւ ներքաղաքական էին, խորը անվստահություն, իհարկե ոչ էս մակարդակի, խորը բևեռացում, իհարկե ոչ էս մակարդակի, խորը ատելություն, իհարկե ոչ էս մակարդակի, ներքաղաքական ռեստարտի խնդիր կար, սկսվեց հակի այդ դիալոգը Արտակին բլոկում, մենք ստիպված ենք ճնշումներ պահել, հա, Զորապանացականյանը, որ Նետո Նիկոլի մոտ
աշխատում էր լարտակին գործերի լակեի, 2008 թվականի հունիսից, եթե չեմ սխալվում, նշանակվել էր Եվրոպայի խորհուրդ մեր դեսպան, ինչի համար, որ մաքրի մարդի հետ, մեկի հետևանքները մաքրի, որպես դիվանագետ. Մենք արգեսել եմ գնացել այդ գործի մեջ, մենք դիվանագիտական խնդիրներ ունեցել ենք, Արցախյան բանակցությունների հետ կապված խնդիրներ ունեցել ենք, այդ ժամանակահատվածում մարտի 1-ից ներքաղաքական պարակտում ունեցել ենք, այդ սաղով էր մարսում, որ հիմա ինչ կան, ու լավ, բարոյական չասեմ, որքանով է օբյեկտիվ ասել, որ մարտի 1-ը մնաց Քոչարյանի վրա. Երբ որ Նիկոլ եկավ քրգործ արուցեց քո Ռոբերտ Սեթրակի ճիրուն կատմամբ, մենք այդ Նիկոլի կուտն ենք ուտում, որ իսկով ով էր առաջին ու միակ քաղաքական ուժը, երբ որ երկրորդ նախագահի հանդեպ քրգործ արուցվեց, որ պաշտոնական քաղաքական գնահատական տվեց. Դաշնակցությունն ասում եմ մենք էլ ենք, բայց էլ այդ մասին չխոսենք, քիչ է ժամանակը, պարոն Աշոտյան, այսպիսի կարծիք կա, խոսենք արդեն։ Այսօրվա ամենակարևոր թեման հետևյալն է. Եթե ընկնենք ով ինչ արել, ոնց արել, ես կարող եմ դառնամ ավենավատ մարդը։ Ես իմ սխալները ընդունել եմ ներքաղաքական պայքարում, ժամանակի ամբիցիաների, ցինիզմի գուցե, ռետորաբանության գրհիկությունների երբեմն, տարիք չհարգելու, հա, ընդունել եմ։ Իրանք ընդունել եմ։ Իրանք բոլորը, հիմա որ սկսենք իրար հետ այնց հաշիվներ պարզել, օքեյ, ամենավատը ես եմ։ Լավն եք, արեք, տղեք, ով է ձեզ այնց այդ սպիտակ կոստով ուզում իջնի, մի մեզ կանգոտեք, որ դուք սպավելի սպիտակ երևակ, կարակ դուք ձեզնով սպիտակ երևակ, թե որ բերեք կողքներս դնեք, կպարզվի, դուք հետ չէր սպիտակ չեք, որ հելը սպիտակը մենք ենք, չէ, ես ուրախ կլինեմ, որ դուք լինեք սպիտակ, բայց բնական պետք է սպիտակ լինեք, էլ այն ներկած աղջիկների նման չլինեք, տենց մակիաժ վրից, շատ մակիաժ վրից է ֆոտոշոփ, որ տանես բաղնիկու մակրես, տենես հոպ։ Հանուն երկրի, հանուն ազգայի շալի, հանուն երկրի, հանուն ազգայի շալի, թեկուզ թող ինքը սպիտակ իջնի։ Ընտիր ա, մենք, բայց ես միայն դրա մասին եմ ասում, ինչքան ժամանակա, ոչ մենք չենք կարող, կարող ենք, օգնել ենք, արել ենք, անում ենք, էլի պատրաստ ենք անել, խնդրանքս ուրիշ բան ա, ինք հակոտեք մեզ, որպեսի դուք մաքուր երևակ, եկեք միասին ձեզ տանենք առաջ, եկեք մեջքներ հետ կսեմ սպիտակեք, քիսա անեմ, ուզում եք ձեզ միատել, ես իմ վանով ոնց կոչում են, պարիլկա եմ, եկեք օգնենք, մենք դա արել ենք բոլորի, մենք ամբիցիա չունենք, իշխանական դաշտը մի կողմ, ընդդիմադիր դաշտում թույն դեմքեր կան, շատ ուժեղ գործիչներ կան, շատ լավ ուժեր կան, պոտենցիալ կա, պետք է ես ամեն անգամ ասում եմ, վերջերս ձեզ մոտել եմ ուզում, պետք է ճիշտ հավաքել այդ լեգոն, այն նախորդ կոնստրուկցիան չաշխատեց, պետք է քանդել, բայց բոլորը իրենց բան ունեն, չէ, այս մեծ պլատֆորմը, վեց հատ կիրպիչիկը, այն քառակուսի բանը, այն սենց երբ բոլորը իրենց տեղն ունեն, եկեք քանդվել է, հա, եկեք նորից հավաքենք, ու ոչ մեկ, այսպես պետք չի մեզ բոլորին, խոսքը չի գնում մենակ մեզ, այնպես չի լի ես, դաշնակցան են, չէ, կան շրջանակներ, դաշնակցան են փորձում այդ մխտրել, այսպես ասած, կան շրջանակներ, երկրորդ նախագահին են փորձում մխտրել, երրորդին են փորձում, այս մխտրոցին, ես դրա համար եմ ասում, ես տեսնում եմ այդ արհեստական ձեռը, այս բզբզելու, հա, բզբզում են պրոստը, ու այդ ձեռքեր կան այդտեղ, կան նիկոլական ձեռքեր, ասում եմ, դա մեկը գրզոն է, կան ուրիշ մարդիկ, որ ես զգում եմ, որ իրանք սենց եկեք աշխատենք, եկեք օգնենք, մենք նորից պատրաստ ենք պաստամենտ լինել, ես պատրաստ եմ լինել պաստամենտ ինչ-որ մեկի արցանի համար, բայց մի մեզ ջարդեք, որով դուք մեր կարիքն ունեք, և մենք նորից կրկնեմ, դաժե եթե մենք հոգեխորքում մտածենք, որ մենք ձեզ այնս լավն ենք այդ մարկանցից, խելոք ենք, փորձառու ենք, ավելի ազնիվ ենք, ավելի հարինասիր ենք ու ավելի արժանի ենք ինչ-որ բանի, այդ սաղ զրո, զրո ամբիցիա, չկա տենց բան, հանում եմ արանքից սաղ, եկեք ձեր սպիտակ կոստը տեղից սպիտակ լինի, էլի։ Կա կարծիք, որ ամեն անգամ, երբ բախտորոշ իրավիճակում է գտնվում Հայաստանը ու կա ինչ-որ տարբերակ հնարավորը քաղելու, հասարակական քաղաքական միտքը մերժում է տարբերակը, չենք գտնում, թե այս պահին ոնց ենք
ո՞նց ենք իրավիճակից դուրս գալիս, ո՞նց ենք կարգավորում խնդիրը։ Տեսեք, եթե այս հարցից սկսեիք մեր հարցազրույցը, ամբողջ հարցազրույցը ուրիշ ճանապարհով կգնա, որտեղ ինքը իրանով ուրիշ հատոր է։ Մենք ձեզ հետ առաջի հատորը քննարկեցինք, հիմա դուք ուրիշ հատոր եք բացում, որպես վերջին հարցը ես չեմ հասցնելու։ Այդ հատորն էլ է վայնայի միր, որովհետև այդ լիքը բան կա քննարկել, ախ բառապաշարից սկսենք, էլի տերմինաբանությունից։ Խաղաղության պայմանագիր, թե կապիտուլացիոն ղազագիր, այդտեղ որն է խաղաղությունը այն սկզբունքների մեջ, որոնց մասին մեզ պատմում են, այդտեղ որտեղ դուք տեսակ խաղաղություն, այդտեղ որտեղ դուք տեսակ պայմանագիր, այդտեղ պայմանագիր չկա։ Այդ ամեն ինչի հիմքում հետևյալն է. Հայաստան, ուզում ես ապրես, սա թուրքական Մեհյանն է, կներեք ձեր սեղանի վրա եմ օրինակը բերում, զոհասեղաննա, Ղարաբաղը բերում եմ, աշկիտ դեմը մորթում եմ, մի հատ էլ միասին քեֆ կանենք, հետո առավոտ կզարթնեմ, մի հատ կգաս մոտս, որպես հերթական նալոժնիցա գարեմի, եթե ինձ լավ բավարարես, կմտածեմ քեզ նվեր տալ։ Հիմա այդ իրավիճակում ենք, ինչ ենք անում, դե ֆակտո հաշվի նստենք այն իրողության հետ, ինչ ունենք, ունենք Նիկոլ Փաշինյան, ունենք հնարավորություն կանխելու այս, ավելի քիչ հնարավորություն, ամեն անգամ, այդ հարցը ձեզ մոտ էլ է, ինչ կանեք դուք, ամեն անգամ ձեզ պատմեմ ինչ կանեք, հիմա ավելի քիչ բան կա անելու, բայց էլի բան կա անելու։ Այսօր 30 կուսակցություններ Հայաստանի և Արցախի համատեղ հայտարարություն են տարածել, այդտեղ բացի է մնացած ամենիչից, շատ կարևոր կտոր կա, ինչ ակնկալվում միջազգային հանրությունից իրականում, այդտեղ մի պարբերություն կա, շատ լակոնիկ, բայց շատ դիպուկ գրած, ինչ ա միջազգային հանրությունից ակնկալում Հայաստանը, ու ոչ մի այդ ես իմիս չի ակնկալում է, որ այդ միջազգային հանրությունը հավատարիմ լինի իրա կողմից ստեղծված ՄԱԿ-ի կանոնադրությանը, Հելսինկյան եզրափակիչ ակտին, Եվրոմիություն Հայաստան համապարփակ համագործակցության համաձայնագրին, հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները վավերացնող, մենք ոչ մի բան չենք, մենք ընդամենը ասում ենք, Նիկոլը եղած բազան չի ուզում, չի կարող, պետք չի օգտագործել։ Այս ամբողջը 21 թվականից հետո խի ռեստարտ եղավ, դուք այդ հարցը տվել եք ձեզ։ Նա 21 թվականին գնաց մեր ժողովրդին խափելու ճանապարով, հետո էլ այս վերջի Պրագայի հարցազրույցում ասաց, հա մի բանա գրել է, լով էր էշերից կարդում, կներեք, այդ բառացի չեմ ասում, իմաստ եմ ասում, ասում է, խի ինձ ընտրել են իմ գրածի համար, թե ին լոլոների համար, որ կարդում, որ դրանից հետո, անմիջապես դրանից հետո, ինչ սկսվեց, 21 թվականի ամռանը մեզ սկսեցին հրամցնել, նշաձողը պտի չեսնենք, տո լավ է, այսինքն դու խափում, ֆրցնում, պատրիոտիկ ազգային օրակարգով քյորմստում մարդկանց, խափում չէիր ասում, քիչա մասնակցում ես ընտրություններին, մի հատ էլ քո սատանայական գործը անում ես, ընտրվում ես, կառավարության ծրագիրը հաստատում ես մի ձև, հետո գալիս ես ասում ես, նշաձողը պտի չեսնենք, նոր եմ իմացել, տո լավ է, լավ, միջև պատերազմ դիցուկ դեբիլ էիր, կամ սրիկա էիր, հիմա պատերազմից հետո, ինք ամենաշատ ազատության հարցազրույցի մեջ, որտես ես, ենք կներեք ենք բան անելուց, որ բռնստում ես, ֆռաց, ոչ մի տեղ չկարծավ ես, ոչ մի տեղ ես։ Եվ խոսքը քնած նախընտրական խոստումն է։ Այո, ինքը կրոտիտ, դաժե կրոտիտ չունի տեղ, հասկանում եք, այնքան ափաշկերա սուտ է, այնքան լկտի մանիպուլացիա է արել։ Հետևաբար այս հատոր եկեք հիմա ասենք բազմակետով, մենք դեռ ունենք հնարավորություններ կանխելու ավելի վատը, եկեք սա ֆիքսենք, հա, կանխելու ավելի վատը, մենք դեռ ունենք հնարավորություններ միջազգային հանրության հետ վերա ռեստարտ տալու բանակցային պրոցեսը, և մենք ամենակարևորը որպես ազգ ունենք այդ ներուժը, մենք ինքներս մեզ եկեք չափալախենք ամեն օր, ստիպենք, որ լողանանք, ստիպենք, որ թրաշվենք, ստիպենք, որ կոկիկ լինենք, ստիպենք, որ չխմենք, ստիպենք, որ մտածենք ապագայի մասին, մենք որպես ազգ ինքներս մեզ պետք է փրկենք, դա Մյունխաուզենություն չի էլի, Մյունխաուզենի նման, չէ, չէ, նա սուտասան էր, սա պարզապես կամքի ուժի, ազգը պտի կամքի ուժ ունենա էլի, պտի ունենա, ինչքան էլ դժվար է, ինչքան էլ սպառված է դեպրեսիվ է, ինչքան էլ կորստաբեր է այս ամենիչը։ Այսքանը, Գալայի եթերում կարևորի մասին ներտաղավորում այսօր մեր հյուրն էր հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը, կհանդիպենք առայժմ։